կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA խաղերի վրա եւ ստացեք մինչեւ 100,000 դրամ ֆրիբետ Vivaro։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրընկալել եմ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամ Արտաշես Խալաթյանին եւ Gellab International-ի հայաստանյան ներկայացուցչության տնօրեն Արամ Նավասարդյանին, պարոնայք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հունիսի 20-ին տեղի են ունենալու արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Այս օրերին քննարկվում է, թե որն է լինելու նախընտրական Հայաստանի օրակարգը, արդյոք մենք քաղաքակիրթ քարոզարշավ ունենալու ենք, թե ոչ։ Իրականում, պարոնայք, ինչ ենք ունենալու։ Առաջնայինը լինելու է Թալանչին, Մարդասպանը, Թուրքը, Դավաճանը, թե այս անգամ գոնե խոսելու են տնտեսական քաղաքականությունից, տնտեսական խնդիրներից եւ կարեւորային գործիքներից, որոնք մեզ համար առաջնային են, համեցեք։ Կարծում եմ, որ իշխանությանը իհարկե ամենաձեռնտու տարբերակը ուրեմն կենտրոնանալ միայն նախկինների քննադատության վրա եւ այսպես ասենք ճակերտավոր նախկիններն էլ այսպես ասած այդ խաղի կանոնը շատ սիրով ընդունել են, որովհետև երկուսին այդ դիսկուրսը հա ձեռք է տալիս Արցախյան պատերազմում ուրեմն կրած պարտությունը թույլ է տալիս ուրեմն նախկին վարչակազմի ներկայացուցիչներին փորձել ժողովրդի հիշողությունից ջնջել իրենց կոռուպցիոն ուրեմն հենքի վրա ձևավորված իշխանության տարիները, հա, եւ կենտրոնանալ պատերազմի պատճառների վրա, այսինքն ըստ իրենց այդ պատճառների վրա եւ ամեն ինչում մեղադրել գործող իշխանության, այս գործող իշխանությունն էլ օբյեկտիվորեն Թավշյա հեղափոխության օրակարգի սպասարկման հարցում ունեցած լուրջ խնդիրները իշխանությունը կփորձի իհարկե ուրեմն քողարկել նախկիններին ուղված այսպես հակա փաստարկներով եւ նախկիններին ուղված մեղադրանքներով, որ ըստ էության Արցախյան պատերազմը նաեւ իրենց ձախորդ քաղաքականության հետևանք է։ Այսինքն բավական պարզունակ մի սխեմա է։ Եթե նոր քաղաքական ուժերը օրինակ հենց մեր կուսակցությունը, Հանուն Հանրապետության կուսակցությունը կարողանան այդ ինտելեկտուալ ուրեմն հատիկը մտցնել քաղաքական դիսկուրս, իհարկե դա կարող է ուրեմն որոշակիորեն փոխել իրավիճակը։ Այսինքն այսօր մեզ պետք են իրավամբ այնպիսի քննարկումներ նախընտրական, այնպիսի քարոզարշավ տանող ուժեր, որոնց նպատակը ոչ թե այդ պարզունակ սխեմայի մեջ ըստ էության հասարակությանը ոչինչ չտվող մեղադրանքներն ու պոլեմիկան է, այլ ստեղծված իրավիճակից դեպի ապագա նայող ծրագրերի ներկայացումը եւ իրավամբ Թավշյա հեղափոխության օրակարգի սպասարկումը։ Իրականում Թավշյա հեղափոխության օրակարգը միայն ֆորմալ իմաստով էր անձնավորված կոնկրետ այդ ժամանակ երրորդ նախագահի անձով, հա, դա որոշակի քաղաքական ռեժիմի, որոշակի հասարակական հարաբերությունների մերժումն էր եւ նորի կառուցումը։ Այսօր մենք փաստորեն մերժել ենք նախկինը, բայց թերանում ենք կառուցել նորը։ Եվ ահա այդ նորը կառուցելու հարցում խոպան դաշտ կա, կարելի ասել նոր գաղափարների, նոր մտքերի մասով եւ այստեղ իհարկե այդ ուժերը, որոնք որ կողմ են ոչ թե իշխանությանը կամ գործող իշխանությանը կամ նախորդ իշխանությանը, կողմ են Թավշյա հեղափոխությանը, այդ ուժերի համար այսօր կարելի է ասել ճշմարտության պահ է, որպեսզի փորձել հենց կոտրել այդ պարզունակ դիսկուրսը, որը փորձ է արվում էլի ձևավորել Հայաստանում, որը փաստացի մեզ ոչինչ այլևս չի տալիս, այսինքն նախկինների եւ ներկաների անպտուղ
այսպես ասած, փոխադարձ այս բանավեճերը այլևս իրենց սպառել են։ Դե շատերը համոզված են, որ ստի, կեղծիքի եւ մանիպուլյացիաների ընտրարշավ է լինելու։ Պարոն Նավասարդյան, Գելափի հարցումներով, եթե չեմ սխալվում, 37%-ը կողմ էր արտահայտվել արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Ոչ, 58.4%-ն էր արտահայտվել կողմ արտահերթ ընտրությունների, այնտեղ մենք ունենք 37%, որոնք ասել են լիովին համաձայն են եւ համաձայն են 19%։ Այսինքն ընդհանուր դրական տիրույթում 58.4%-ն էին պատասխանել, որ ցանկանում են լինի արտահերթ խորհրդարանական ընտրություն, այդ տվյալները բաց են, տեղադրված են գայքում, կարող են մարդիկ ծանոթանալ։ Բայց ինչու վերաբերվում է քանի տոկոսներ նշել, որ իրեն 4%-ը ասել են, որ ցանկանում են, որ արտահերթ ընտրություն լինի։ Այդ հարցումները իրականացվել են 15-ից 17 փետրվարի։ Այն ժամանակ կարծեմ իշխողուժը ասում էր, որ չկա հանրային պահանջ եւ այդ հարցումները եւս մեկ ազդակ են կարծում են, որ կային։ Բայց անդրադառնալով ձեր նշած այդ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, ցավոք սրտի այդ հայտարարությունը կոնկրետ իմ համար ոչ մի նշանակություն չունի, որովհետեւ Նիկոլ Փաշինյանին ճանաչելով արդեն 2.5-3 տարի, ես վստահ կարող եմ ասել, որ չեմ բացառում, որ վաղը ինքը նորից զարթնի եւ ելնելով ինչ-ինչ հանգամանքներից հայտարարի, որ արտահերթ ընտրությունների անհրաժեշտություն չկա կամ ստեղծի այնպիսի իրավիճակ, որը կբերի նա, որ այդ արտահերթ ընտրությունների անցկացումը լինի անհնարին։ Հետևաբար հիմնվել Նիկոլ Փաշինյանի խոսքերը ցավոք սրտի չեն կարող, որտեղ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարի խոսքը պետք է լինի ավելի արժեքավոր եւ ավելի վստահելի։ Ցավոք սրտի 3 տարի է Նիկոլ Փաշինյանը ամեն օր ապացուցում է, որ այն ինչ որ ինքը ասում է, ես կարող եմ ասել 180 աստիճան հակառակ գործողություններ են իրականացում եւ արդյունքներ են գրանցվում։ Պարոն Նավասարդյան, ինչպես է իշխանությունը մարդամեջ դուրս գալու նախընտրական քարոզարշավի ժամանակ ինչ է քննարկելու քաղաքացիների հետ, այս դեպքում ընտրողների հետ, ասենք 2.5-3 տարիների ընթացքում չի իրականացվել սահմանադրական եւ դատաիրավական բարեփոխումներ։ Կարծում եմ, որ եթե ընտրությունները լինեն ոչ շուտ, քան թե աշունը, որովհետեւ մեր քաղաքական կուսակցությունները պետք է ունենան հնարավորություն նորմալ պատրաստելու այդ նախընտրական արշավին։ Բացի դրանից ես կարծում եմ, որ եթե չի լինում այդ միջանկյալ որոշակի կառավարություն, գոնե Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տա եւ իրենց թիմից այլ անձ պետք է այս 6 ամիսը կամ 5 ամիսը ղեկավարի երկիրը միջև ընտրությունները։ Եթե դա չի լինում եւ ընտրությունները լինեն հունիսի 20-ին, ես լիովին համաձայն եմ մեր գործընկերոջ հետ, որ դա լինելու է իշխող կուսակցությանը համահունչ, այսինքն ծեփել պատերին, գողացան, թալանեցին, այսինքն այն ծեծված պլաստիկան, այսինքն ինչ չի ստացվում, մեղավոր են նախկինները։ Իսկ շատ քիչ բաներ ստացվում է, այլ որ կարեն հղում տանք որպես դրական։ Բայց միայն ասել, որ դրա մեղավորությունը նախկին իշխանություններն այդպես չի։ Կան շատ ոլորտներ, որտեղ իշխող նախկինները, այսպես ասած նախկինները ոչ մի ազդեցություն չեն ունեցել այլևս, եւ այդ ոլորտները եղել են համալրված իրենց կողմից նշանակված նոր, այսպես ասած, նոր կադրերով։ Վեկալենք տնտեսական բլոկը, հա։ Շատ Նիկոլ Փաշինյանը շատ խոսում էր, որ կա սաբոտաժ, ես ունեմ գրած Նիկոլ Փաշինյանին երկու նամակ տնտեսական բլոկի գործունեության հետ կապված, մենք ունենք ծրագիր էկոնոմիկայի նախարարության եւ մանրամասն նկարագրած է այն, չեմ եթերային թե եթերային բարդակը, որը տիրում էր էկոնոմիկայի նախարարությունում եւ այն մարդկանց կապրիզները, որոնց հետևանքով պետությանը հասցվում էր բավական մեծ վնաս եւ իմիջային եւ գումարային։ Երկու նամակի ոչ մի արձագանք չեն ունեցել Նիկոլ Փաշինյանը։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը չի կարող ասել, որ ես տեղեկացված չէի, մենք չենք իմանում, որ այդպիսի գործընթացներ են գնում եւ մեծամասնությունը մեղավորություն է, ես օրինակ եմ ուղղակի բերում, որպեսզի պատկերացնենք։
այդ իրավիճակի կապված էր իր կողմից այդ նոր նշանակումների հետ, այսինքն նոր ուժերն չէ, որ ասեն, այ հներից մնացած կադրերն սաբոտաժն են, ոչ, իր կողմից նշանակված կադրերը ավելի շատ սաբոտաժ էին անում կամ անգրագետ էին, չէին տիրապետում ոլորտին, ինչը բերում էր այդ բացասական արդյունքները։ Ես չեմ ուզում ասեմ, որ նա կուսապարկեր են, բայց իմ նկարագրմամբ այդ կադրային լուծումները մեր պատկերացմամբ, իմ պատկերացմամբ դա տարաներ էին, հա, բուտուլկաներ էին, դատարկ, որոնք ուղղակի տեղ էին զբաղեցնում, աշխատավարձ էին ստանում, եւ հիմա եթե նկատում ենք, որ իրենց կամած այդ պաշտոններից ազատում են, չեմ ամ ինչ պատճառով, միգուցե որպեսզի հետագայում անդրադարձ չլինի իրենց այդ հակապետական գործունեությանը։ Դա մեկ օրինակ է։ Ես լսել եմ իմ գործընկերներից նաև այլ ոլորտներում, որ այդ խնդիրները եղել են 2.5 տարվա ընթացքում, այնպես չի որ պատերազմը պարտվեցինք, հա, եւ այդ ամեն ինչը դուրս եկավ այդտեղով։ Ես ճիշտ ասած ցավոք սրտի չեմ զարմանում, որ մենք պատերազմում պարտվել ենք, որովհետեւ եթե ես նայում եմ տարբեր ոլորտներում Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխող ուժը ինչ որակի աշխատանք են կատարում, ես ցավոք սրտի չեմ զարմանում, որ պատերազմի շրջանակներում մենք ունեցանք այս արդյունքները։ Ես չեմ պնդում, որ մենք կհաղթեինք, բայց մենք այս ձև խայտարակ ձևով չենք պարտվի։ Իմ քայլը այս ընտրություններում քանի տոկոս ձայն կա։ Ու այսօրվա փետրվարի 15-ից 17-ը իրականացած հարցումների ընթացքում իմ քայլին պատրաստ էին տալ ձայներ 33%, բայց այդ ձայները ես այն ժամանակ էլ եմ այդ իմ կոմենտը արել, որ կապված է միայն նրանով, որ Նիկոլ Փաշինյանը դեռ վարչապետ է։ Այն օրը, երբ որ Նիկոլ Փաշինյանը տա հրաժարական, այդ ցուցանիշը զգալիորեն նվազելու է, որովհետև այդ ցուցանիշը ոչ թե իմ քայլի ցուցանիշն է, այլ Նիկոլ Փաշինյանի այսպես դեռ մնացած ցուցանիշն է, թե այդ ցուցանիշներից որ մասն է պետական ապարատը, որ մասն է մարդկանց, ովքեր որ ռեալ հավատում են իմ քայլին, իսկ դրանք իրակի կան, կամ որ մասն է, որոնք որ վախենում են ասեն, որ այլ կուսակցությանը քվեարկեն, որովհետև այս 2-3 տարվա ընթացքում, հա, այդ ամեն օրյա ռեժիմով վերջ թավիշին, կծեփենք պատերով, կտանք ասֆալտին, այսինքն այս բառապաշարից հետո ես չեմ բացառում, որ որոշակի զանգված կա մեր քաղաքացիներին, որոնք որ չեն ուզում պատասխանել այդ հարցին կամ վախենալով ասում են Նիկոլ Փաշինյան։ Այսինքն ես հիմա շատ լսում եմ այդ իշխող խմբակցության կամ ուժի կողմից, որ բառապաշարը փողոցում, հա, ասենք շատ ագրեսիվ է, իսկ այդ վերադարձեք եւ նայեք ձեր համար առաջինի բառապաշարին։ Այսինքն երբ որ ձեր ղեկավարը, երկրի ղեկավարը իրան թույլ է տալի, հա, չեմ ամ բառապաշար, որը խաղային խուժանի միգուցե բառապաշար է, ինչ եք ուզում ձեր հակառակորդներից։ Որքանով է ճիշտ Միկվանից նախընտրական քարոզարշավ սկսելը, խոսքը Նիկոլ Փաշինյանի շաբաթօրյա այցի մասին է Արագածոտնի մարզ, ուզում եմ նախ գնահատենք վարչապետի հռետորաբանությունը եւ նաեւ այդ հավաքներին երեխաների ներկայությունը։ Տեսեք, իմ նոր հնչեցրած մեկնաբանությունները իհարկե որևէ կերպ չեն ստվերում Թավշյա հեղափոխության արժեքը մեր պետականության զարգացման համար եւ նախկինների վարած ավելի քան 20 տարվա քաղաքականության ամբողջ վնասակարությունը մեր պետության համար մենք խաղել եւ խաղում ենք ցավոք սրտի եւ դեռ կխաղենք ապագայում խոսքը դրա մասին չէ, այսինքն երբ մենք այսպես ասենք սրտացավ դիրքերից որպես Թավշյա հեղափոխության ջատագովներ բարձրացնում ենք իշխանության կողմից վարած քաղաքականության խնդիրները, դա որևէ կերպ կրեդիտ չէ նախորդ քաղաքական ռեժիմի վարած չվախենամ ասել ապաշնոր կոռումպացված եւ պետության համար պետության ապագայի վրա ստվեր նետող քաղաքականությանը դրա մասին որևէ այսպես տարընկալում թող չլինի մենք այս պարագայում ամենաշատը պարզապես ակնկալել ենք եւ հիմա էլ մեր քննադատությունը դրան է ուղղված որպեսզի Թավշյա հեղափոխության օրակարգը սպասարկվի, այսինքն չսահմանափակվի լոկ քննադատությամբ, հա, այսինքն իշխանությունը այլևս իշխանություն է, իշխանությունը այլևս ընդդիմություն չէ, այսինքն հարցերի բարձրացումը ուրեմն
արկա խնդիրների բարձրաձայնումը առանց ակտիվ գործողությունների, առանց այդ խնդիրները վերացելուն ուղղված գործողությունների, դա ընդդիմության գործառույթ է, քանի որ ընդդիմությունը չունի գործիքակազմ այդ խնդիրներին լուծում տալու համար։ Իշխանությունը իհարկե եկեք լինենք օբյեկտիվ, որ 2018 թվականը ինչ որ առումով երկիշխանության ժամանակաշրջան էր, հա, հետ հեղափոխական հատվածը 2018 թվականի։ Այսինքն ընդունենք, այո, որ 2019 թվականի հունվարից է, որ իշխող թիմը ստանձնել է լիարժեք ուրեմն մանդատ օրենսդիր եւ գործադիր իշխանությունում իր քաղաքականությունը իրականացնելու համար։ Բայց կարելի է ասել, որ 2019 թվականը ինչ որ առումով կորսված տարի էր գոնե այդ բարեփոխումների, այսպես ասենք, բարեփոխումները սահմանավորելու համար։ Եվ 2020 թվականը, այո, ընդունում ենք, որ եղավ կովիդ, եղավ պատերազմ, բայց առնվազն այդ 1 տարին հեղափոխական արագ բարեփոխումները իրականացնելու, գոնե սահմանադրական բարեփոխումները սկզբնավորելու, գոնե դատաիրավական խորքային բարեփոխումները սկզբնավորելու համար իհարկե կորսված տարի կարող եմ համարել։ Ինչ վերաբերում է ձեր նշած այդ դեպքում ինչ է արել իշխանությունը այդ տարիներին։ Ես ասեմ, դրական մասով ասեմ։ Իշխանությունը իհարկե կոտրեց որոշակի կարծրատիպեր, կոտրեց այդ մեն իշխանության մթնոլորտը, հա, այդ ավտորիտարիզմի տանող հանրային մթնոլորտ, այսինքն կոտրեց որոշակի կարծրատիպեր, ազատության շունչ բերեց հասարակություն։ Դա կա։ Թվացial ես կասեի։ Տեսեք, հիմա մենք այն ինչ որ տեսնում ենք, եթե մենք համեմատում ենք Նիկոլ Փաշինյանի, հա, լծակները, որ ինքը օգտագործում է, եւ Սերժ Սարգսյանի, ես միանշանակ կարող եմ ասել, որ գոնե ակնհայտ տիրույթում, հա, բացահայտ տիրույթում Նիկոլ Փաշինյանը անգամներ ավել է այդ լծակները կիրառում։ Պայքարը համաձայն չեն ձեզ, որովհետև ռետորաբանության առումով միգուցե Նիկոլ Փաշինյանի զուտ քաղաքական ոճը ավելի կշատ է, բայց ես շատ լավ հիշում եմ, որ ընտրություններից հետո նա ասում էր այլևս երբեք ԱԱՑ-ն չի զբաղվելու ընդդիմադիրներով։ Հիմա պնդում եմ, ԱԱՑ-ն հիմնականում զբաղվում է ընդդիմադիրներով։ Իր գործ եւ սատանա որսալով եւ ՀԴՄ չեք զբաղվում։ Ես անկեղծ ասած այդքան էլ համակարգիչ եմ, ավելին ես կարծում եմ, որ մեր ԱԱՑ-ն շատ ուրեմն իրեն չափից դուրս զուսպ է պահում, որովհետեւ այն օրինակի համար հակապետական կոչերը, որոնք հնչում են որոշ, այսպես ասած, քաղաքական գործիչների կողմից, եւ բաց են թողում։ Դա ԱԱՑ-ն չի բաց թողում։ Դե հա, բայց դե բոլոր դեպքերում ես չէ, այդքան էլ համակարգիչ չեմ։ Ես ավելի շուտ կարող եմ ասել հետեւյալը, որ իշխանությունը խոսքից այն կողմ բավարար քաղաքական կամ չի դերսևորում։ Այստեղ ես միգուցե պարոն Նավասարդյանի հետ համաձայնեմ վարչապետի քաղաքական ռետորաբանության եւ երրորդ նախագահի քաղաքական ռետորաբանության տարբերությունների մեջ, մեկը ավելի զուսպ, մեկը ավելի տաքարյուն, բայց նախորդ քաղաքական ռեժիմը հրապարակային խոսքից անդին իրոք ուներ բավականին զարգացած ռեպրեսիվ ապարատ։ Այսօր մենք ավելին բողոքում ենք պետական ինստիտուտների թուլությունից։ Ես անձամբ որպես իրավաբան սահմանադրական իրավունքի մասնագետ իրենց գործառույթներով ամեն ինչը խառնվել է իր եւ այստեղ անդրադառնալով ձեր հարցադրմանը։ Նախ պետք է նշել, որ ընտրական օրենսգիրքը հստակ սահմանում է ինչ ասել է նախընտրական քարոզչություն եւ պետք է տարբերակել հանրային ծառայության, պետական ծառայության մեջ գտնվող, հատկապես քաղաքական պաշտոններ զբաղեցնող եւ նաեւ ընտրություններին հայտ ներկայացնող անձանց ուրեմն վարկագծի առումով պետք է տարբերակել այդ ռեժիմները, հա, այսինքն քաղաքական որոշակի քաղաքական պաշտոններ զբաղեցնող անձինք, որոնք նաև ընտրություններին են մասնակցում եւ նաև ունեն պետության ղեկավարման գործառույթներ, բնական է, որ այս առումով հնարավոր չէ խուսափել ինչ որ առումով այդ դուալիզմից, հա, այսինքն չի կարող վարչապետը օրինակ եմար աշխատանքային այցով չլինել օրինակ ինչ որ մարզում, այսինքն դա չի կարող էլ բացառել դա անհնար է, որովհետև նա նաև իրականացնում է գործադիր իշխանության ղեկավարի իր գործառույթները։ Եվ այստեղ բնականաբար ուրեմն բնակիչների հետ ցանկացած հանդիպում վերածվում է քարոզարշավի։ Եվ դա անխուսափելի է։ Այստեղ պետք է տարբերակել հետևյալը, որ ընդհանրապես ինչ է նախընտրական քարոզչություն։ Նախընտրական քարոզչությունը հանրային ռեսուրսներից ուրեմն ֆինանսավորման որոշակի կարգավորման
կարգավորումներից օգտվելու բոլորի համար մի հավասար ժամանակաշրջան է, հա, որտեղ որ բոլորը ունեն նախընտրական հիմնադրամներ, հանրային ռեսուրսները օրինակ տեղեկատվական բոլորի համար բաց են եւ ավելի շատ դա կանոնակարգում է այդ նախընտրական քարոզարշավը որոշակի սուբյեկտների վարկագիծը, որոնք պարտավոր են հասարակության համար ապահովել հավասար մատչելիություն քաղաքականությանը մասնակցող եւ ընտրություններին մասնակցող տեխնատուների գաղափարների մասին տեղեկանալու համար, բայց նախընտրական քարոզարշավը չի կարող սահմանափակել օրինակ պետության ղեկավարմամբ զբաղվող անձանց գործառույթների իրականացումը եւ այստեղ ասել, որ վաղաժամկետ սկսվել է քարոզարշավ եւ նա վարչապետը ինչ որ ուրեմն նորմեր է խախտում, սխալ է։ Օրինակ այլ կլիներ իրավիճակը, եթե օրինակ ոչ աշխատանքային ժամերին կամ ոչ աշխատանքային օրերին, օրինակ վարչապետը օգտագործի կառավարության ռեսուրսները այսօր, հա, սկսած ավտոմեքենաներից, վերջացրած օրինակի համար մարզպետարանների աշխատողներին հավաքագրելու, ինչ որ հարցեր լուծելու աշխատանքից դուրս, այդտեղ մենք կարող ենք խնդիր տեսնել, բայց այսօր մենք դա չենք տեսնում։ Մենք տեսնում ենք աշխատանքային գործառույթների շրջանակներում, աշխատանքային ժամերին, ուրեմն վարչապետի գործառույթների Մենք այս ընտրությունների արդյունքում միահեծան իշխանություն կունենանք, թե այնուամենայնիվ կոալիցիոն կառավարություն կձևավորվի։ Ես հույս ունեմ, որ կձևավորվի կոալիցիոն կառավարություն, բայց նայեք, ես ցավոք սրտի կարծում եմ, որ մեր այս նախընտրական քարոզարշավը լինելու է գրեթե ամենավատը, որ մենք տեսել ենք նախկին 30 տարիների ընթացքում, որովհետև նախ այդ փոխադարձ հանդուրժողականությունը շատ ցածր մակարդակի վրա է գտնվում եւ ժամանակը շատ կարճ է։ Հետեւաբար ես վստահ եմ, որ այդ հիմնական պայքարը լինելու է մեկը մյուսին մեղադրելու, մեկը մյուսին թալանի մեջ, մյուսը դավաճանության մեջ եւ այդտեղ կորելու է այդ հնարավոր փոքր կուսակցությունների գաղափարային կայծկլտումը, հա, այդ կայծկլտումը ուղղակի ստվերվելու է այդ հաշվառնած ռեսուրսները, թալանչի, գող, ավազակ, սրիկա այդ պոլեմիկայով։ Բայց նայեք, ես քանի որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ռեսուրս չի օգտագործելու, ես ինչքան շատ եմ դրա մասին ասում, այնքան շատ եմ ես համոզված լինում, որ լծակները պետական ռեսուրսները օգտագործվելու են իշա իրենց կուսակցության նույն այս վերջի 2-3 օրվա ընթացքում նրա այցեր այդեն դա այցելում է որպես վարչապետ, հա, որոշակի համայնք ես կուզենայի նրա խոսքը լսել, թե ինչպես է զարգանալու այդ համայնքը ջրային ռեսուրսները, հա, չգիտեմ, բիզնեսը ոնց է զարգանալու կոնկրետ համայնքում, չգիտեմ, մարդկային ռեսուրսների զարգացումը, ոչ թե լսենք, թե ոնց է նա հիմնավորում, թե ինչու է գնա այդ սու 30-ները եւ այլն, այսինքն ինչի մասն ենք խոսում, դա ակնհայտ փաստ է, որ նա օգտագործում է այդ ռեսուրսը։ Եվ եւս մեկ օրինակ ցցուն, որ այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, լինում է 180% հակառակը։ Հիշում եք, կարծեմ պատերազմից առաջ էր, երբ որ նա ասեց Ալիևին, հա, ուզում էր ժողովրդական խոսքով պորտը դնել տեղը, ասեց թող շատ չոգեորվեն, թե չէ ես կսկսեմ խոսել Ադրբեջանի ժողովրդի հետ։ Հիմա եթե մենք ուշադրություն ենք դարձնում վերջի զարգացումները, Ալիևը փորձում է մեսիջներ հղել մեր հասարակությանը, որ մենք նաև մասնակցել ենք այդ իշխանափոխությանը։ Մենք նաև ունեցել ենք որոշակի պայմանավորվածություն, այսինքն եւս տեսնում ենք այդ լիովին հակառակ հակապատկեր ենք տեսնում, հա։ Այն ինչ որ ասում է Նիկոլ Փաշինյանը, որ ինքը խոսելու է Ադրբեջանի ժողովրդի, չէ, մենք տեսնում ենք մեսիջներ, որոնք բավականին նաև ազդեցիկ, որովհետեւ միգուցե այդ ասածը ինքը կարողանա հիմնավորի որոշակի փաստերով, չգիտեմ։ Ընտրաշարժի ժամանակ դա շատ ազդեցիկ կլինի, կարծում եմ։ Ես կարծում եմ, որ մեր հասարակությունը պետք է ունենա բավարար իմունիտետ, որպեսզի չտրվի Ադրբեջանի իշխանության ակնհայտ սադրանքներին, այստեղ ակնհայտ է, որ վարչապետի այդ հռետորաբանությանը ի պատասխան, որ ինքը խոսելու է Ադրբեջանի ժողովրդի հետ, իսկ դա նշանակում է բնականաբար որոշակի սադրել որոշակի գործողություններ Ադրբեջանում, բնական է, որ դրա պատասխանը Ադրբեջանը փորձելու է իրականացնել, բայց ընդունում ենք այդ, որ ավելին ասեմ,
ես կարծում եմ, որ սա շատ վարչապետի կողմից նման քայլը ինչ որ առումով կարելի է համարել ոչ ճիշտ, որովհետև կարծես Ադրբեջանին տրվեց այսպես լեգիտիմ հնարավորություն նույն միջոցը կիրառել նաև Հայաստանի հանդեպ։ Եվ սա լրացուցիչ մեր առանց այն էլ աղճատված տեղեկատվական դաշտի համար, սա մի լրացուցիչ խնդիր կարող է լինել։ Բայց այստեղ իհարկե ես շատ կարևոր է հասարակության իմունիտետը եւ իրավամբ բարեխիղճ լրատվամիջոցների վարքագիծը, հա, երբ փաստորեն մեզանում գնում է, այսպես ասենք, մարդ առանց կանոնների սկզբունքով տեղեկատվական նաև պայքար, որտեղ որ մարդիկ չեն խորշում անգամ թշնամու ակնհայտ սադրանքները ուրեմն ուրճացնելուց եւ մատուցելուց որպես այսպես ասած հավաստի ինֆորմացիա եւ այլն, սա շատ վտանգավոր է իրականում եւ բոլորս պետք է լինենք մեր տեղում առավելագույնս բարեխիղճ եւ առավելագույնս պրոֆեսիոնալ, հասկանալու համար, որ քաղաքականի եւ պետականի մեջ լուրջ տարբերություն կա, այսինքն քաղաքական շահին ծառայել բացառապես ամեն ինչ, ամեն հնարավորություն դիմացինին գոտկատեղից ցածր հարված հասցնելու համար, ի վերջո կոտրվելու է բոլորիս գլխին, որովհետեւ կա պետություն, որը որ վեր է ցանկացած քաղաքական շահից եւ ակնհայտ է որ Ալիևը ուղղակի սադրում է եւ այդ ստահոդ ինֆորմացիան որ նա տարածում է նաեւ նա հետևում է բնականաբար իր համապատասխան ծառայությունների միջոցով մեծ տեղեկատվական դաշտին եւ տեսնում է որ դա այսպես ասած ռուսերեն լավ բառ կա պրոկատիտ, հա, այսինքն կստացվի դա եւ անում է եւ վատ է որ մեր նաեւ լրագրողական հանրությունը ուրեմն ստանձնել է նաև կամա թե ակամա նաև այդ թվում նաև Ալիևի մունետիկի այսպես ասած գործառույթները, որը ամոթալի է եւ շատ մենք ունենք լրատվական միջոցներ, կայքեր, որոնք որ ուրեմն անունով են միայն լրատվական։ Նրանք զբաղված են պրովոկացիայով, նրանք զբաղված են դեղին մամուլին հարիր ինֆորմացիա, բամբասանքներ ուրեմն հանրությանը մատուցելով եւ այդ թվում նաև ադրբեջանական քարոզչությունը ուրեմն վերարտադրելով, հա, այսպեսի այնպես ստանդարտ կլիշեներ կա, որևէ բոլորն էլ նկատել են։ Ալիևը պատասխանել է Փաշինյանին, ահա տեսեք ինչ է նա ասել, բազմակերպ։ Ճիշտ եք ասում, բայց դա շատ կարևոր խնդիր կա, նայեք։ Իհարկե մենք շատ պետք է զգոն լինենք եւ համապատասխան ծառայությունը պետք է եւս զգոն են եւ հնարավորինս կանխեն այդ ինֆորմացիան, բայց հասարակ քաղաքացու համար Ինչ ասում եմ պետք է վստահել Ալիևին, բայց շատ ցածր է հիմա վստահությունը մեր պետական կողմից, պետական տեղեկատվության պետությունն էլ պատերազմի ժամանակ, երբ որ Ալիևը հայտարարում էր, որ մենք հադրութում ենք, բիզիմդիր հադրութ, հա մենք բոլորս ծիծաղում ենք, ասում ենք, նայեք ինչ է ասում, որովհետև մենք ասում ենք, որ հադրութը մեր ձեռքում է։ Երբ որ Ալիևը հրապարակում էր Շուշիում դրոշակ, հա կախել է, մենք ասում ենք հերթական սուտն է, որովհետև հաղթելու ենք, հա, Արծունովը այսան ասում է, դա պետության խոսքն էր։ Հետևաբար վստահությունը, ես համակարգիչ եմ։ Այսինքն ես համաձայն եմ ձեր, որ պետք է հակազդել թշնամու այդ ինֆորմացիոն հոսքերին, բայց նաև պետք է ուշադրություն դարձնել, թե մենք ինչ ենք անում վստահության հետ, որովհետև մեր հարցումները պատերազմի ընթացքում վստահությունը դեպի պետության կողմից տրվող ինֆորմացիայի գերազանցում է 95%-ը։ Երբ որ մենք ունեցանք պարտություն եւ 44 օրվանից հետո հաղթելուց հետո մենք պարտվեցինք խայտարակ ձևով։ Չէ, իհարկե տեղեկատվություն։ Եվ երկու անգամ ընկել էր վստահությունը դեպի պետություն եւ պետության կողմից տրվող ինֆորմացիան։ Իսկ դա չէ, ես ընդունում եմ, որ պետության տեղեկատվական քաղաքականությունը նշանակ իշխող ուժի մեղավորությունն է։ Ես ասեմ, մենք ունեցանք երկու բան, պետության տեղեկատվական քաղաքականությունում պետության կողմից լրջագույն բացթողումներ եւ հակառակորդ կողմից եկող տեղեկատվական հոսքերին որևէ կերպ չհակազդում։ Սա եկավ իրար հետ այսպես ասած համընկավ, զուգակցվեց եւ մենք ստացանք այսօր տեղեկատվական առումով անպաշտպան հասարակություն։ Եվ ինչն է այստեղ կարևոր, որ այս փոխադարձ անպտուղ մեղադրանքների հորձանուտում կորում է ուրեմն նախընտրական քարոզչության պոզիտիվ էլեմենտը, այսինքն ոչ թե միայն գույքագրել այն ինչ որ չի արվել եւ փորձել գտնել մեղավորներ, այլ փորձել հասկանալ ինչ է պետք անել։ Օրինակ, պարզ օրինակ, լակմուսի թուղթ պետք է լինի ցանկացած քաղաքական ուժի նախընտրական ծրագիրը գնահատելու համար, այն թե
ինչպիսին է նրա տեսլականը Արցախյան հարցի լուծման ուղղությամբ։ Այսինքն մենք 20 տարի օրինակ ունեցել ենք քարոզարշավներ, որտեղ այդ հարցը շրջանցվել է կամ այսպես ասած հերթապատ ձևակերպումներով են բավարարվել, հա, մենք կողմ ենք, որ պատերազմ չլինի, մենք կողմ ենք, որ խաղաղություն լինի, մենք կողմ ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքին, այսինքն կարգախոսներ են, տակը ոչ մի բան չկա, մեխանիզմ։ Եվ այսօր այս իրավիճակը, որ 360 աստիճան շրջվել է, չխոսել Արցախյան ուրեմն հակամարտության մասին, չբարձրաձայնել գոնե սկզբունքների մակարդակով լուծման ուղիները, որոնք քաղաքական ուժերը տեսնում են, ես կգնահատեմ որպես անպատասխանատու վերաբերմունք ընտրողի հանդեպ։ Օրինակ հանուն Հանրապետության կուսակցությունը անգամ եթե հետևեք նույն պարոն Բաբաջանյանի մնացած կուսակցականների, այդ թվում օրինակ ես էլ իմ Facebook-յան ստատուսներում անգամ փորձում եմ ինչ-որ կոնցեպտուալ կետեր առանձնացնել, այսինքն ոչ թե այն թե ով էր մեղավոր այս հանգրվանի համար, այլ օրինակ ինչ կարելի է անել եւ սա պետք է լինի նաեւ մնացած պետական քաղաքականության ոլորտներում, այսինքն ասել օրինակի համար, հա, այսպեսի մի տրիվիալ հարց, օրինակ մենք արոտավայրերը մեր օրինակի համար անջրդի են մնացել 20 տարի, ասենք այսքան օրինակ հողատարածքներ մնացել են անմշակ, դա արձանագրեցինք։ Հիմա սրանք են մեղավոր, դա էլ արձանագրեցինք։ Երրորդը պետք է լինի ինչպես անել, օրինակ, որպեսզի անջրդի հողատարածքները Հայաստանում մինչև մյուս ընտրական ցիկլ, օրինակ կրկնապատիկ առումով նրանց քանակը իջնի, հա։ Այս սա օրինակ պետք է լինի, օրինակ եմ բերում, հա, կոնցեպտուալ մոտեցում։ Մեկը կասի, չգիտեմ, կաթիլային ոռոգում, մեկը կասի այսպես, մեկը կասի այնպես։ Եթե այս տեղեկատվական աղմուկի մեջ նման պոզիտիվ գաղափարների քննարկումը խեղդվի, ապա այո, մենք կունենանք անգամ ամենալեգիտիմ ընտրությունը, բայց փաստացի նաև դա կբացի պատուհան, որպեսզի որևէ իշխանություն, անկախ նրանից թե ով կընտրվի, ինչպես կձևավորվի, որևէ պատասխանատվություն ընտրողի առջև չի ունենա, նաև օբյեկտիվորեն, որովհետև նաև որևէ բան ընտրողին չի էլ խոստանա, բացի մեղավորների անդադար բարձրաձայնումից, փնտրտուքից եւ այլն։ Հուսանք, որ այդ ծրագրերն ու գաղափարները չեն ստվերվի, դավաճան եւ մարդասիրի եզրույթների մեջ համակարգային մոտեցում չկա։ Նույն ընտրական այս օրենսգիրքի փոփոխությունն է, ինչի մենք պետք է թողանք այս 3 տարի անցներ, նոր զարգացնել, այսինքն ինչու՞մ ինչ է խանգարում իշխող ուժին, հագիստ ռեժիմով, քննարկումներով, թե հասարակական սեկտորի հետ, թե կուսակցությունների հետ, թե հատկապես 2010 թվականից ընդհանրապես երկու ձայն տարբերությամբ չի անցել այդ նախագիծը եւ այսինքն գերազանցապես պատրաստ նախագիծ էր եւ դա ընդհանրապես 2-3 ամիս կարող էր խլել իշխող ուժից, որպեսզի այդ ընտրական օրենսգիրքը վաղուց ընդունված լիներ եւ չնայած ես էլի ասեմ, դա էլ որպես եզրափակիչ խոսք ասեմ, քաղաքական հասունություն կդրսևորի իշխանությունը եւ մինչեւ ընտրությունները, որովհետեւ ես իմ ստատուսում եմ նշել, որ որևէ խնդիր անգամ հիմա չկա։ Այդ շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ ենք շնորհակալ։ Հարգելի հեռուստատողներ, հիշեցնեմ զրուցումը Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամ Արտաշես Խալաքյանի եւ Gallup International-ի հայաստանյան ներկայացուցչության տնօրեն Արամ Նավասարդյանի հետ։ Հետևեք մեր եթերին, կհանդիպենք առայժմ։